Գծային գրաֆիկն անցնում է մինուս 1,6 և 5 մինուս 4 կետերով, գտնել գծային գրաֆիկի հավասարումը։ Նախ եկեք այս կետերը պատկերենք մեր կոորդինատային հարթության վրա։ Մինուս 1, 6 կետը, մեր առաջին կետը, ահա, և երկրորդ կետը 5, մինուս 4 կետը, ահա, մոտավորապես այսպիսի։ Փորձենք գծել մեր գրաֆիկը, մոտավորապես կստացվի, ահա, այսպիսին մեր գրաֆիկի գիծը։ Այս գրաֆիկի հավասարումը գտնելու համար նախ հիշենք, որ յուրաքանչյուր գծային գրաֆիկի հավասարում ունի այսպիսի ընդհանուր տեսք. Y-ը հավասար է MX գումարած B, որտեղ հիշում ենք, որ M-ը գրաֆիկի թեկությունն է կամ այլ կերպ ասած անկյունային գործակիցը, իսկ B-ն Y-ների առանցքի հետ հատման կետը։ Նախ հիշենք, որ գրաֆիկի թեկությունը նրա ուղղահայաց աճի հարաբերությունն է հորիզոնական աճին, այլ կերպ ասած դելտա y-ը, այսինքն y-ի փոփոխությունը բաժանած դելտա x-ի, այսինքն x-ի փոփոխությանը։ Այստեղ մենք ունենք երկու կետեր, որոնց միջև դելտա x-ն ու դելտա y-ը կարող ենք հաշվել։ Ահա, այսքան կլինի մեր դելտա x-ը, ահա, այստեղ գրենք դելտա x, եւ այսքան, ահա, այսքան կլինի դելտա y-ը, ահա, այստեղ գրենք դելտա y-ը։ Եկեք դա այստեղ գրենք, M հավասար է, ահա, դելտա Y-ը բաժանած դելտա X-ի, ահա, դելտա X-ի։ Գրաֆիկից պարզ երևում է, որ դելտա X-ը, այսինքն X-ի փոփոխությունը, այս երկու կետերի X կոորդինատների միջև տարածությունն է, այսինքն եթե մենք այս կետի X կոորդինատից հանենք այս կետի X կոորդինատը, մենք ստանանք դելտա X-ը, եւ նույնը ճիշտ է նաեւ դելտա Y-ի համար։ Եկեք դա այստեղ գրենք, սա հավասար է, ահա, երկրորդ կետի Y-ից հանած առաջին կետի Y-ը բաժանած երկրորդ կետի X կոորդինատից հանած առաջին կետի X կոորդինատը, ահա։ Ենթադրենք, որ սա մեր առաջին կետն է, այսինքն սա կլինի Y-1-ը, այդ դեպքում սա կլինի Y-2-ը, ահա, եւ X-երը համապատասխանաբար սա կլինի X-1-ը, իսկ սա կլինի X-2-ը, ահա։ Ստացվում է, որ դելտա Y-ը հավասար է բացասական 4 հանած 6, ահա, բաժանած 5 հանած բացասական 1, ահա։ Ստացվում է, որ մեր թեկությունը հավասար է բացասական 10-ը, քանի որ բացասական 4 հանած 6, ստացվում է բացասական 10 բաժանած դրական 6-ի, քանի որ 5 հանած մինուս 1, այստեղ մինուսները կկրճատվեն, կստացվի 6։ Իսկ սա նույն բանն է, ինչ որ բացասական 5/3-ը, ահա։ Ստացվում է, որ գրաֆիկի թեկությունը բացասական է, եւ դա իրոք երևում է գրաֆիկից, քանի որ տեսնում ենք դելտա x-ը, երբ հավասար է 6-ի, այսինքն երբ աճում է, դելտա y-ը հավասար է բացասական 10-ի, այսինքն այն նվազում է։ Հիմա մենք կարող ենք մեր հավասարման մեջ ավելացնել m-ը։ Այսպիսով ստացվում է, որ y-ը հավասար է բացասական 5/3 x բացական 5/3 x գումարած b։ B-ն գտնելու համար ամենահարմար եղանակն է ուղղակի հավասարման մեջ տեղադրել x-ի եւ y-ի իրար համապատասխան արդեն հայտնի արժեքներ։ Օրինակ տեղադրենք առաջին կետի արժեքները։ Կստացվի, որ y-ը, այսինքն 6-ը, ահա, 6-ը հավասար է բացասական 5/3 x, այսինքն այստեղ լինում է անգամ բացասական 1, ահա, գումարած b։ Ստանում ենք մի հավասարում, որը լուծելու արդյունքում կստանանք b-ն։ Ստացվում է, որ 6-ը հավասար է բացասական 5/3 անգամ բացասական 1, այսինքն ուղղակի 5/3, ահա, գումարած b։ Այս հավասարումը լուծելու համար հավասարման երկու կողմերից ուղղակի կհանենք 5/3, կամ այլ կերպ ասած 5/3-ը հակառակ նշանով կբերենք այս կողմ։ Ահա, այս կողմից հանենք 5/3 եւ այս կողմից նույնպես հանենք 5/3, այստեղ 5/3-ները կկրճատվեն, իսկ այստեղ կմնա, որ 6 հանած 5/3 հավասար է b-ի։ Եկեք դա գրենք, b-ն հավասար է 6 հանած 5/3, ահա, իսկ սա իր հերթին հավասար է հետևյալին, 6-ը կարող ենք ուրիշ կերպ ներկայացնել 18/3, ահա, հանած նորից 5/3, եւ ստացվում է, որ b-ն հավասար է 13/3-ի։
Այսպիսով, եթե M-ը հավասար է բացասական 5/3-ի, իսկ B-ն հավասար է 13/3-ի, տեսնում ենք, որ մեր գրաֆիկի հավասարումն է Y-ը հավասար է բացասական 5/3, ահա, բացասական 5/3 X գումարած 13/3։